Ողջույն։ Ողջույն։ Մաշտոց պողոտայից տեկում ենք Իսահակյան փողոց։ Հուլիսի 15-ին, ժամը 7:30-ին։ 31 աստիճան ջերմության ժամանակ։ Ճիշտ եք պատմեցին։ Բայց ընդեր լիկը մեքենա է կանգնած, այդ ոնց են անցնում, առնվում են։ Դժվար ասիտ, Կասկադում ես ինչ կան մարդու է անայց։ Հա, ես չի, բեմ են դրել ինչ-որ։ Դա։ Ինչ անենք, տան մի հատ նկար ես։ Դուր։ Ես որ ա սպասվում է տեկիրը։ Միսին։ Հելը բեմը մեհաց ուստեր, չտես ես։ Բեմը չի էր եմ, ինչը պատավ։ Մեջ կողը։ Կանգնաց, հա։ Կանգնաց բեմը։ Շիտերով։ Դենաս ինչ է լինելու։ Ուզգանք բաղրան են, առանց իմանալու Կասկադում ինչ առնելու։ Լավ բան չստացվեց ամայց։ Դեղ է գալուց կարանք միակի հանցնենք տեսնենք։ Ուզգանք բաղրան են։ Մեի Մոսկովյա որ բիկում է գնան։ Կողոտա։ Կամանց կամանց արդում գանան, տես ուչ որ տպացվելա։ Կարլ հատ չի գնում շկա չի գնանք, բայց ստեղ էլ իմա դրել են, չի կարելի կարելի, ու չի չի կարելի չես ես։ Սախ կանգնացին։ Սախ կանգնան ինչ դու գարել։ Դեպու իրանցը չգիտես։ Ես երևի այդ բաներն ա, ասում սրաներն ա, դրա համար չի կարելի, չինական ես ինչ։ Հա, դեսպանատներ ա, ճիշտ ես, Օրբելիով գնանք, չէ, դեպի Աջափնյակ։ Մտանք դուրս եկանք, ստեղ մի վաղ լավ հաճախ գալիս է ինձ եմ շենքը, բակը, բանը, սաղ, լավ գիտե է արդեն։ Դու ինձ անց լավ է հիշում, որ պադյեզնա, ես պադյեզները հախարմում է։ Օրբելի, ստեղ մի վատ գոսպիտելն ես վայեննի, բայց ինչ-որ դատարկ էր շենքը սաղ, ապակիները կոտրած, մոտրած։ Մետ դուրս գանք Կիևյան։ Երբ հասցրեցինք։ Հա, չի խաղթեցիր։ Ոչ։ Կիևյան փողոց։ Կիևյան, Լենինգրադյան, Տիտոգրադյան։ Երեք հատ ունենք, էլի հիշում ես ուրիշ։ Կիևյան կամուրջը, ոտ եկրենք Հալաբյան,
այգեր, մեջ։ Մտեղ նմքով, այստեղ կտեղավորվեմ։ Ասենց գույնավոր, ասենց վարդեր, ասենց հայտ պարկ ուղակի։ Այո, հանգստացողներ, պիկնիկի են եկել։ Այո, ինչ լավա, Հալաբյան փողոցի վրա, լավ էլ մաքուրա, նկատում ես։ Հա, դե խնամում են, ես այգին լավ խնամում են։ Այդ խնամողներն են, հոգնել նստել են, հա, գործ են հարդ։ Չոր լավ մտնելորդա, դուրս գալիսա։ Թումոյի ազդեցությունն է այս Թումա, չնայած ստեղից էլ է հեռու է, չէ Թումոն։ Ահագին, ամբողջ ես գիծը պետք անցնենք։ Ես ինչ է, ոնց որ ցող էլ նիանա այդ վրաները։ Գնում ես ինչ որ բաներ ա փայլում։ Շշչկեք, չեմ, ես լավ չեմ տեսնում։ Չէ, մաներ, բաներ ա, ցողի նման, չգիտեմ ես։ Ես չի ա, սրանք չեն։ Հա, կարող է, ոչ, հա, էլի, հա, այս, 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 չեն բացվեր, շշչկեք են։ Այս, այս, շատ են, դու ճիշտ էի պաստունեն, հա, էլի, այս, անեց, ստեղ էլ ա, աչիվիտնև երևում աստեղ։ Սարդվում ձա բարձրանում։ Հայ, ազիզյան։ Հավես գնում ա, չէ։ Իրա տարասկներն է, որ կուզի կգնա։ Չան ձեզ սպասում։ Չգիտեմ։ Սպասում ա էլի։ Իր համար պիկնիկի ա դուս եկել։ Ինչ էր ես բույսը կոչվում, մորացա էլի։ Հա պետք ա քեզ անա այդ բույսը էլի իր համար։ Չէ, բայց շատ սիրուն ա, հլը նա ինչ լավն ա աստեղ։ Հա, դե անունը դնենք սիրուն բույս։ Բայց համալակների քանակը նա էլի։ Բայց ես մի բույս ա, որ քո ասած շիշկեքով։ Են մյուսը ուրիշ ա։ Են ուրիշ ա, բայց նույն շիշկեքով։ Բայց խվոյնի ա, էլի երկուսն ա։ Հա, խվոյնավի ա։ Հայերեն խոսա, էլի անա այդ քանի ա խնդրը։ Ույուտնավի, խվոյնավի, ռոզնավի։ Ռոզնավի։ Շատ գեղեցիկ ա, ասենց սիրուն ես նույնիսկ բանի եմ։ Կենսաբանական այգում էլ չկար։ Հա՞։ Ուհ։ Այդքան գեղեցիկ։ Ես սպասում եի ասելու էր նույնիսկ Համբուրգում չկար, այն էլ չասեցի պաստորը։ Այն ի՞նչ ա այնտեղ լիքը մարդանստոց։ Մենք գնանք նայենք։ Դրանք խանգար ենք հանգիստները։ Բայց ստե մլակներն են շատ, սկսեցին կծել ինձ։ Արդե։ Օ, ես ինչ լավ աստե։ Հա։ Ես սրան դուք ինչ էիք ասում ես Սաղիկին։ Չգիտեմ։ Ոնց, մենք գրամոֆոն էինք ասում։ Հա, ճիշտ է, հիշեցի ես էլ։ Դու լավ ես հիշում։ Իսկ սա Լվիննի Զևա, սա ինչ էր, չէ։ Սա չէր։ Ես մի հատիկը։ Ուր է, չեմ կարում գտնեմ, հա, ես էլ։ Չգիտեմ, ես փոքր վաղ շունիկ էինք դրան ասում։ Արևածաղիկն էլ է։ Մտամ հաչում էր, անա այդ ես արևածաղիկ չէ, որ մի խայտարակի։ Ատե ինչ որ այա նման ա։ Հա, այդ ուրիշ բան։ Թե չէ արդեն գետինն էի մտնելը։ Նայի սրանք էլ են ես ձևանում, մտամ նրանցից են։ Եկու հավանածից, այ նրանցից։ Չէ, ոնց են նման։ Չոր մի ձևի նման են։ Շոտ են։ Հա։ Ուրախ կյանքա։ Ուրախ կուլտուրական, հանգիստ, այն մեկը իր տեղում
մեզ մնում է միատ նստարան գտնենք անայիտ։ Չէ, գնանք նայինք նոր, նստարան ենք իրս է հիմա։ Դե լավ արդեն պարզա էլ էլ ինչ նարելու։ Ես շետակիրա խոտերի մեջից մարդ։ Չէ, չէ, են ժողովուրդ է ընդեղ, ինչ էր, կարող անչո մի ծառում էր։ Բայց կորցրեցի, որտեղ էր այդ ժողովուրդը։ Հա, բանդեղ մենք սխալ ենք գնում։ Ենդեղ ճանապարհ կար, ես մտածեցի, սենց պտտվենք, ես ծաղիկները նկարենք։ Ես էլ վարդերը։ Սպիտակներն են շատ ես տարի, նույնք շատ են։ Հիմա մի անգամից ես տարի, ես այգում։ Չէ, մենք մի տարի եկան գույնավոր, տարբեր գույներ էր, իսկ սպիտակույտքում շատ չէր են տարի։ Հա։ Աշլավ, հիշում ես։ Բայց խի մասիվում չկա, սենց լավ մտնոլորդով այգի։ Ինչի մանամ, Արմեն ջան։ Մեր մոտ անտառը լավն է, բայց գիտես, բացատներ կան որտեղ, մեզ մոտ բացատ չկա։ Բացատ դիտ ինչ է։ Պալյանա էլի։ Ահա, Պալյանա էլի։ Այսինց կարանք դուրս գանք։ Հա, սաղել տանց են գնում գալի պաստորին։ Բող թեչեն ինձ ես ինչ եմ անում էլի։ Դես նույնիսկ աղբամանի կողքը աղբ չկա թապած։ Սաղ մեջն են լծրել։ Հայս գցել է քամուն, դժվար է հայնա ծուր գցեց։ Մենք էլ ունենք, չէ, բումերանգ, նվեր ենք ստացել։ Հա, ճիշտ է։ Իսկական բումերանգ է, ստարակայա։ Իմանայինք ստեղ են գալենք, կբերենք։ Հա, կբերենք։ Կծենք։ Կայֆ։ Մեծ ապսես նստարան չկա մեզ համար հարմար։ Ենա նստարան։ Ուրա։ Սա։ Դեն դեն նստաց են։ Քիչ են, էլ մենք կարանք տեղավորվենք, եթե այդքան ուզում ես նստել։ Գնանք հասնենք ընդեղ։ Հա, գնանք։ Դե այդ փոքր կամերան եկալեմ, շնորհով։ Ոգնեցի։ Բայց ես կամերանը քամի անեք, վախում եմ աղմուկ կլինի մեջը, հա։ Ինչ նվնվան ապերատոր եմ, չէ։ Վայ հանգարց սենց լինի, վայ հանգարց սենց լինի։ Արա դե նկարել ինչ կլնի կլնի է։ Եվոր առակ ինչ գարձիրովում դրած։ Դե որ գնամ, որ գնում ենք տանում ենք, չէ, շատ հարմար է։ Հա, ես բան է։ Հավ է, ես ուտել խմելու տեղերից ասի, ալերգիա է մոտոս։ Չէ, ես ես պապուկ նստենք, մի բան ռեկալենք, խմենք։ Ինչ ես ասում, կարաս, բայց ես փափուկի վրա նստեցինք, էլ չենք եկան հանա այդ հետ։ Հա, դժվար կլինի մեզ։ Ստեղ չէր մի հատ կլոր փնտի տաղավար էր սովետական։ Էն կողմերն էր, Արմեն, դեռ չենք ասել, հա։ Նաս կիսաքանդած։ Բայց ես աշկիս փոխեմ կամերան, հանա այդ։ Շաներն էլ են լավ իրանց գում, զվրնում եմ, են մեկը մենակ այնչ-որ։ Ադինոչկա է։ Ադինոչկա։ Ես շենքը նոր են սարկե անայտ, ես։ Հա։
Մերոնց կողմերն ա, չէ՞։ Հա, ալկային շենքը են ա հետևի ին բարձրահարկը։ Առաջինը, չէ՞, ալկայինցը։ Հա։ Դեպի կամուրջը։ Հա, երկու հատ շենք ա բարձրահարկ, բայց սա ես չէի նկատի, ես երբ են սարքի։ Հեռախոսի համար էլ են գրել։ Են մեկը հիշում ես են Պալասատնևի շենքը որն ա։ Հա, հիշում եմ։ Քերու փողոցի վրա։ Քերու փողոցի, այո։ Ուզում ես ասել հորիղ փողոցը։ Ասիր նենց կուլտուրական ասես, հա։ Հորիղ փողոց։ Արում, դե արի գնանք մի քիչ ափին էլի, գետն էլ տեսնենք, այսքան եկել ենք։ Գնանք ափին։ Այս մազերի գույնը ոնց ա կոչվում, անայդ։ Օ՜, եսին։ Չգիտես։ Ֆուքսիա, շտոլի, մուկ ֆուքսիայի գույնը։ Ֆուքսիան ո՞վ է։ Ծաղի կա տենց։ Բույս, ես գնացի Արմեն։ Զորին մոտ ավելի ո՞վ է։ Հրազդանի կիրջին մոտ։ Գետը չի երևում։ Դա։ Ուպսոս։ Ես լրիվ ուրիշ սպասելիքներ ունեի։ Են էլ այդ ռեստորանն ա, չէ՞, ոնց էր կոչվում։ Ֆլորանս։ Հա։ Խորոված ա տժժում ա։ Ելավ, գնացինք։ Ես ինչ չենք անկապ։ Տրանսֆորմատոր մի բուտկա է։ Արի այս բանով գնանք էլի, էլ խոտով չբարձրանանք։ Խոտը դուրը չկավ։ Եսի։ Հատ որդեղից եկանք ցույց տանք, որ մարդիկ լավ պատկերացնեն ու գնանք քո ասածությամբ։ Սենց հա, առաջարկում ես։ Այնտեղ մի ջալես մեքենայի ճանապարհ կար։ Որտեղ։ Այդտեղ։ Ես Շունիկը նայում էր վերս։ Բան չունեմ տալու քեզ, Շունիկ ջան։ Բայց երեխեքը մի վաղ միշտ գալիս է ինձ տեղ, Անահիտ, չէ՞։ Արմենը ստեղ ա մեծացել Կալասկայով։ Կալասկայով։ Հլա բալան է իրան բերում Կալասկայի մեջ, հետո կամանց հակարծ էին։ Մենք էլ չենք պատկերացնում ուր են գալի։ Չէ, դե կարող ասենց մարդա շատ չէր այդ ժամանակ, որ գալիս էին, մայր կարող ա գալիս էին, չենք էլ հարցնում մարդուն։ Թումանյան այգի, չէ՞։ Նա ինչ կոմի ա։ Հավես ա, չէ՞։ Չնայած մենք եսօր չշոքեցինք, չէ՞, Արմեն։ Կարգին չհասցրեցինք շոքենք։ Տանը շոք չէր էլի, լավ ժամանակ դուրս եկանք, մի քիչ էլ շուտ դուրս գայինք մի կերժամ։ Եկրես ընդ 32-3 եթե լայն շոքը չի։ Մինչև 36 լրիվ ես հարգիս տանում են, առանց ոչ մի։ Բայց արևի տակ 40 էր մեր բանուց ստարի։ Արևի տակ չես մտնում։ Են 3+2-ի մեջ հիշում ես, որ ասում է, ասլի իջի ասում է, վծենի դուտ։ Չէ, չեմ հիշում։ Են Ֆաճեի բան, որ վարվում է, արևի տակին։ Իրոնովին կանչում են, որ բուժի։ Արի վերևով գնանք էլ, ես ավազներով չգնանք։ Ավազները ցույց տամ, ու չգնանք։ Գնացինք վերևով։ Բա որ այնշոր մեքենայի ճանապարհը չտեսա։
գդում դու էիր ասում։ Հա։ Եթե ստեղից կամուրջը ցույց տամ, եթե դեմ չես։ Այն կամուրջը տակից են ինչ թաղամասեր է։ Էդ նա դիրիժն է նա էլի։ Ինչ է էլ երևում, որ։ Չէ, անայ չէ։ Սարի վրա էին եմ ասում։ Այն վերևը։ Շախ քաղաքը երևում է։ Դա չեմ կարում հասկանալ։ Այս այդ կլորը, որ հարցնում էի, դու ճիշտ էիր։ Մի քիչ են կոմել արձաներ, չէ, Անուշին նվիրված։ Այո։ Անուշ և Սարո։ Ճիշտ է։ Բայց այս ատրակցիոնները նոր են բացել, սա չկար առաջ, այնտեղ։ Ենա վերևն անայտ է դարձա։ Հա, հա։ Են ճանապարով էլի պետք է գնայինք։ Հա։ Ինչ անենք, բարձանանք վերև, թե ինձ շարունակենք ուղիղ։ Նայած որտեղ ես ուզում։ Մի հատ ցելոֆան տեսա։ Ես Ես աստեղ նստեմ։ Ենա ջուրը, անայ ջուրը իր ուզում։ Արվակը։ Այո։ Աստորին հետ մի անգամ ասել ենք հել են։ Ռեսպուբլիկական հիվանդանոցի մոտի լճին որ գնում էինք, չէ՞ լիճը։ Ա, որ լավ են նայում աչափնյակը։ Այո։ Ամենալավ Ռայոններից է, այո։ Ռայոնն է երևի։ Ես Շինգավիտը Վարդավարի այգի ունի։ Ու նոր էլ այգի են հլա բացարել։ Այնտեղ։ Այն մեկը։ Այդ նորերը հլա որ մի հատ էլ արգիշտի են, արձանի մոտ են, չէ՞ բացել։ Բայց ինչ որ նա առանձնապես Հա, նա շատ փոքր էր։ Ու ինչ որ կարծեմ բան է, չէ՞, արևի էներգիայով էլ ինչ էր աշխատում։ Հա, ինչ որ smart idea-ն ասում են։ Այս դաշտերը բոլորը անվճար են։ Ես պուլպուլակն եմ հիշում։ Ստեղ, բայց այստեղ շատ վարդեր կային, հիշում ես այն ժամանակ այս մասը։ Հիմա չկան։ Я тоже. Сюне. А где шутера? Э, на туман нор երևաց. Բայց այստեղ ինչ լավ խոտ է հիմա, առաջ խոտ չէ, հիշում ես? Դա ինչ է, շուտ։ Բան է, կավրալիտ էր։ Աստո։ Ուհ։ Հա, նորից ցենտր խոտա։ Մարկ։ Մարկ։ Ստեղել բասկետբոլ են խաղում։ Ես բասկետբոլի ինչ ակտիվ են։ Իսկ ֆուտբոլ խաղացող չկար։ Դակիր։ Կաղան չոր կողպած է, հա։ Կարող է։ Մեծ մասը ռուս են, գիտես։ Հա, ռուսական խաղացողները։
Կարո՞ղ դրա համար այդպես մաքուր։ Հա՞։ Ասում եմ, կարո՞ղ դրա համար այդպես մաքուր այգին։ Այսինքն։ Ռուսներն էլ է։ Իո։ Բա ինչի՞ դիտել են, մեզ այգին մաքուր էր։ Բաշե, ճիշտ ես ասում, սա բանն էր։ Հենց Թումոյի բանն է։ Թումոն է խնամում, չէ՞։ Խնամում, այո։ Այստեղ միշտ մաքուր է եղել։ Հին վիդեոներ կան կարանք, ստուգենք։ Ինչ բուրմունք էր, հիշում ես, գարնան է կոնք, ինչ վարդերի բուրմունք էր ես այգում։ Այ ընդեղ Հալաբյան փողոցն է, աղմկոտ։ Ընդեղ էսկականա Երևան։ Այստեղ նայի պարկինգն է, հալավ, սա խիշեցի։ Այս պարկինգն է, այնտեղ էլ ձորից եկող ճանապարհն է։ Այս էլ են կամուրջն է, որի մասին ես ասում էի։ Ես քուն աստուճան պետք է բարձրանաս։ Ֆլորանսից երաժշտություն է լսվում։ Հա, լսվում է։ Она немножко другая, она не такая. Синька. Стой, у них нам 20 долларов. Советакан хатака манацел арыф. Эса, это она пора кинаться. Не барцанан, кинь шарац. Հերթական պալատներ։ Ուտել խմելու գործարան։ Ֆլորանս։ Ես եմ ախտ Կարեն Կարապետյանին էր, եթե չի փոխվի տերը։ Ասանք Թումոյի տարածք, աստորեն, Սուպեր Թումոն, ընդեղ շատրվան է Երևան, մինակ շատ ապսես, որ այստեղ ոչ մի նստարան չկա, սաղ ես գորձուրների վրա, մենակ ստեղ չի, ամբողջ այգում մի երկատ նստարան է, Անայտն էլ հրաժարվեց քարի վրա նստելու, ազիվ միատ նստելու տեղ գտանք, այս ենց շատրվանը, են ինչ անդուր պատ են ընդե շարել։ Հոշե ես այդ տեսարանը անդուր տեսարանը։ Չէ, հրնակ ընդեղ նայի պատեր չկա, նորմալ։ Բայց ինչ է, ծուր մրտիկ են ինչով կանգնած էտ պատերը, նկատեմ ինչ շենքերը, չիս ասկոնում։ Ծուր մրտիկ են սարկյով։ Շողուլ չի եղել երևի։ Հավասար չէ էլ, էտ ուրը դինում ծահայրին։ Հարդություն, հարդակ, ես ինչ։ Ինչ հանգստանանք գնամ շատրվաները մի հատ մոտիկից գնամ ինչ ձևերին։ Ես վարդեր են բոլորը, բայց հիմա չեն ծաղկում, հա։ Են ինչ բարդ գործի վրա են են երեխիքը։ Են անայի տանդեղ մնաց,
նստած։ Համին նենց աստեղ դրոն չեր էլ նի օգտագործել։ Հետաքիր շատ էր վանա։ Դենաս ստեղից էլ այդ ջուր էլ նում։ Պատկասնում եք ես բոլոր վարդերը երբ որ ծաղկած են էլ նում ինչ գեղեցիկը։ Դեղել ձորնա, բայց ցանկապատով փագածա։ Ցանցով։ Այսենց է Թումոն։ Են ինչ բարդ։ Ընդեղ մի վաղթ Հավանա ռեստորան էր ոնց որ։ Դե գնամ ես Զարի վերը բարձանանք, դուրս գանք Հալաբյան փողոց։ Ես կարելի է փաստորեն ես կողմից բարձանալ, ու կարելի է այս կողմից հենց խուճուճ բարձանալ։ Այս երեխուն ու մենք կարենայինք, միանգամից կբարձանայինք վերև։ Ամենամոտիկը ստեղից է, հայ ենք։ Երևի են կողմով գնանք, Սյոտկի։ Ես կողմով շատ երկարը, գույներն էլ նայենք ու գնանք, հա։ Վարձացանք այսենց, Անայիտ Ագալյանի կոմենտն էր լավը շատ, չէ։ Են տարիները ես էլ նենց հիշեցի, իր հայրը, որ կազմակերպել էր այդ բակը։ Մեր բակում էլ էր տենց, գիտես։ Ծառատունք։ Ճիշտ է, երեխեքով մի հատ հարևան ունեինք, ռուսական թատրոնի դերասաներ։ Հա, հիշում եմ։ Ժենյան։ Բոլորիս կազմակերպեց երեխեքին, այդ այգին ինչ գեղեցիկ սարքեցինք, իրիսներ տնգեցինք, սիրեին, շալոր, չգիտեմ ինչ, մի խոսքով։ Ինչու դարոշկեք էր արել, դու ասեցի։ Ճիշտ է, հա։ Կարպինջը չագուչով կոտրտում էինք, մանր-մանր լցնում էինք։ Անայիտ, իսկ դու կարող ես հիշես, օպետե տենց դաս կար։ Չէ։ Հապավում էր, գիտես ինչ էր նշանակում։ Общественно полезный труд. Այո։ Ստացեմ ենթադրում, բայց առարկա չեմ հիշում։ Հետո արդեն մի քիչ ավելի, դա երևի 4-5 երրորդ դասանում էր, հետո 6-7-ից նոր աշխատանքը սկսեց։ Բայց մինչև այդ օպետեն էր, գիտես ինչ էր, օրինակ ես հիշում եմ, Трудовое воспитание, տենց էր կոչվում։ Общественно трудов, ոնց էր։ Полезный труд. Полезный труд, հայերեն ոնց կլինի։ Հանրա օգտակար աշխատանք, այո, հենց տենց էլ կոչվում էր հանրա։ Օրինակ ասենք ձմերը դուրս էին գալի դպրոցի բակում, այն սառուցներ էինք կոտրում, ձուն էինք մաքրում, դե այդ բակի կեղտը բանը, այդ
ինքս ինքյա։ Բայց ոնց կարար այդպես կոչվեր։ Մենք ռուսական դպրոցում ենք սովորի։ Ես եք դու եք։ Դե օպտե էր մեր մոտ։ Հա, դու վրաս հայերեն հենց այսպես էլ կոչվում էր առարկան։ Չէ, ես թարգմանությունը նկատի ունեի, որ ճիշտ թարգմանեցինք ոնց որ թե։ Այ չեմ հիշում մեր հայատի երեխեքը, որ Կրուպսկայում սովորում էին, իրանք ունեին այդ թե չէ։ Ասկի իմն եմ աղոտ հիշում, որ մնաց նրանցը։ Ես իմը վաբշի չեմ հիշում, ընտենց առարկա մեր դպրոցում։ Կարծեմ նույնիսկ Ֆլորայի այգին ենք մաքրել։ Դու գիտես, փոքր ժամանակ եթե տենց բաներ անեն, այդ ժամանակ շատ սիրում ես այդ գործերը, էլ հետո սաղկյանք էդ մնում այդ սերը, էլ էդ դե ընդհանրապես, երբ որ երեխայի մեջ զարգացնում ես այդ զգացումը, բնությունը սիրել, պահպանել, մաքրությունը սիրել, դե գիտես ես հետո իհարկե 30 տարվա մեջ անենց փչացրեցին սաղ ազգին, որ այն ձորը այդ ինչ խայտառակվաները։ Այո, բարձումա այդտենց հեշտ չի արմատախիլը լնում էլի։ Բայց զարմանալի է, Անահիտը ինչին պրիզվալը չէ անակ չի մու։ Որ ամբողջ քաղաքով ինքը ասեց, այս կոմենտի տակ պատասխանեք գրեք, բայց հետաքրքիր է, որ ոչ մեկը չգրեց, զարմանալի է։ Այդ հետաքրքիր է, տխուր է։ Այո, հետաքրքիր է, որտեղ ես ասեմ, ինչքան էլ ուրիշ պայմաններում են ապրում դրսի ժողովուրդը մերոնք, իրանք շատ նման են տեղի երևանցիներին։ Հա, մեր ժողովուրդը այն ձևի են համարյա մնացել։ Դե լավ, վարձանանք վերև, այնտեղ էլ երկու հատ հետաքրքիր շատրվան կանայենք։ Կանգառնա, հա, երևի։ Հա, որ չխառնես ոչ մի կանգառի հետ։ Շատրվանները չէին աշխատում այդ արջևի փոքրը, ցավոք, երևի քամի էր։ Դե վերջ, հայր ջան, ես նա պատկերացրեցիք Թումանյանի այգին։ Ես Թումո ստեղծողն էլ, որ չէր սիրում ռեկլամա անեին իրան, ոչ անունը։ Այնքան չէր սիրում, ազգանունը մոռացա։ Բայց դա կարևոր էլ չի դա, Սեմեր անուն է, էլ հիշում։ Մերոնցից մեկն էլ հիշում ես, եկավ ստեղ հանդիպեցինք, մեծահասակ մարդ էր։ Ինն էլ Ֆիլիպինկա էր, չէ՞ ոնց։ Հա, հա, հիշում եմ։ Այդ հիշնիկերը ասեց, ես իրան շատ սիրում եմ, մի անգամ պետք է գամ, խոստացել եմ, 3 ամիս աշխատեմ։ Բայց ստեղի Երևանի հայ չէր ինքը։ Չէ, հա, Ամերիկայից էր։ Չէ, սփյուռքը հայ էր, էլի, ինչ որ լեզուն էլ ինքը վատ էր խոսում հայերեն։ Հա, կարող է Բեյրութը հայեր, չենք իմանում, չենք հիշում։ Բայց Ամերիկայում էր ապրում, Սեմին էլ լավ գիտեր, Սեն Սիմոնյան, հա, ոնց էր անել։ Դե։ Դե լավ, հայր ջան, լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Առողջություն և խաղաղություն։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Ինչ լավն է հիմա երկինքը, նայի են կողմը։ Լավն են։ Այս կողմը լարերն են շատ։ Երևանյան երեկոյան քամի է։ Սա ես ինչ կամ միշտ հիշում եմ ես ամառվա երեկոյան քամիները։ Մեր բակում է, որ նստում էինք կարտ խաղալու, թութը ընկնում էր գլխներիս ես։